Շնորհակալություն Նարեկ Կիրակոսյան Factor TV, բան Քոչարյան, նախորդ պատասխանում ասացիք, որ եթե ինչ-որ բան լինի, ձեր կապերով կփորձեք Ռուսաստանի հետ խոսել, հարցը լուծել, հետաքրքիր է ինչ էիք անում ձեր կապերով, երբ որ Ռուսաստանը Հայաստանի եւ Արցախի դեմ կիրառվող մահացու զենքեր էր վաճառում Ադրբեջանից, սա իմիջայլոց իմ հիմնական հարցը հետեւյալն է, տեղեկացանք, որ ձեր հետ ընկերական հարաբերություններ ունեցող ռուս գործարար Վլադիմիր Եվտուշենկովը գնել է Երևանի մաթեմատիկական մեքենաների գիտահետազոտական ինստիտուտը, որը առավել հայտնի է Մերգելյան ինստիտուտը անունով, սա այն գույքերից մեկն է, պարոն Քոչարյան, որ $100 միլիոն պարտքի դիմաց հանձնեցիք Ռուսաստանին, այս ինստիտուտի գործադիր մարմինը ըստ Հայաստանի պետռեգիստրի հունվարի 19-ից ռուսական Citronics ընկերությունն է, որը պատկանում է ռուսական մեկ այլ սիստեմային, որտեղ դուք տնօրենների խորհրդում եք, դուք այս գործարքի վերաբերյալ տեղեկություններ ունեք, թե ոչ, պարոն Քոչարյան, եւ միաժամանակ խնդրեմ ասել, արդյոք սիստեմային դուք բաժնետեր եք, թե ոչ, եթե այո, ինչքան է ձեր բաժինը։ Դուք փորձել եք այս հարցը ուսումնասիրել խորությամբ, թե ուղղակի ինչ-որ բան եք լսել ու հիմա հարց եք տալիս։ Հա, ես իսկապես ուզում եմ, որովհետև ձեր ասածների մեջ անճշտությունները էական են։ Հատկապես ո՞րն էր անճշտություն։ Դուք ասում եք, որ սեփականատերը Մերգելյան ինստիտուտի բան, հա, AFK սիստեման է, դա եք ասում։ Չէ, ես ասում եմ կառավարումը կրկնել ձեր հարցը, որ բան չլինի էլի, որ Մերգելյան ինստիտուտի կառավարումը հունվարի 19-ից ըստ Հայաստանի պետռեգիստրի անցել է կներեք Citronics ռուսական ընկերության, այսինքն Citronics-ը դարձել է գործադիր մարմինը, իսկ Citronics-ը պատկանում է սիստեմային։ Այո, հիմա նայեք։ Հիմա ո՞րն էր անճշտությունը։ Հիմա նայեք։ Ոչ Մարս գործարանը, ոչ Մերգելյան ինստիտուտը չի հանդիսանում AFK սիստեմայի կամ Citronics-ի սեփականություն։ Դրանք Ռուսաստանի կառավարության սեփականությունն է եւ Ռոսկոմ իմущество այդպիսի մի գործակալություն կա, որը տնօրինում է նման կարգի սեփականությունները։ Սեփականություն չեն։ Եվ բավական երկար ժամանակ Ռուսաստանի այդ գործակալությունը կառավարումը տվել է այդ ընկերությունների AFK սիստեմային մինչև 23 թվականը։ 23 թվականին պայմանագիրը ավարտվել էր եւ AFK սիստեման դուրս եկել ընդհանրապես Հայաստանից։ Նաեւ այն ժամանակ AFK սիստեման Հայաստանում ուներ Vivasel ընկերությունը, որը գնել էր լիբանացի գործարարից։ Գնել էր, եթե չեմ սխալվում, թիվ արդեն չգիտեմ։ Հիմա վերջերս Ռոսկոմ իմуществոն նորից առաջարկել է եւ կոպիտ ասած հորդորել է AFK սիստեմային վերցնել կառավարում այդ երկու ակտիվների։ Իրենց սեփականությունը չի պետական սեփականություն է հանդիսանում այդ երկու ակտիվները։ Սա է, ստեղ ինչ կա չեմ էլ հասկանում, թե ձեր հարցին ես ինչ պետք է պատասխանեմ։ Ռուսաստանի կառավարությունը իր սեփականությունը հանձնարարել է կամ խնդրել է կամ դիմել է, ես չգիտեմ այդ խոհանոցը ինչպես կատարվեց, AFK սիստեմային եւ AFK սիստեման համաձայնվել է։ Այսինքն կառավարումն է, կառավարիչն է։ Ես հիմա AFK սիստեմայի խորհրդի անդամ չեմ, ես հրաժարվել եմ անդամ լինելուց 21 թվականին միջև ընտրությունները իրենք պետք է ունենային բաժնետերերի ժողով հունիսի վերջ, ես մայիսին ասել եմ, որ այլևս ինձ մի առաջադրեք, գնում եմ ընտրությունների։ Անդամ չեմ։ Ունեմ բաժնետոմսերի կամ չունեմ, այո ունեմ, եւ իմ հայտարարագրում դա նշված էր ընտրությունների ժամանակ, եթե չեմ սխալվում, հա։ Որտեղից են այդ բաժնետոմսերը։ Ես եղել եմ անկախ տնօրեն 12 տարի AFK սիստեմայում։ Եվ կարգը հետևյալն էր. դու քո աշխատավարձը ստանում ես մի մասը փողով, մի մասը արժեթղթերով։ Այն արժեթղթերը, որը ես ստացել եմ այդ ընթացքում, այո, այսօր կան։
Եվ սա բան չեք հայտնաբերել, ես իմ հայտարարում դա ուղղակի նշել եմ 21 թվականին, դու կարող եք կենտրոնական ընտրական հանձնաժողովից պահանջել։ Առավել եւս որ նշել եք, կարող եք ասել ինչքանն է ձեր բաժինը։ Ոչ, չեմ հիշում, շատ փոքր տոկոս է, 0.00, չգիտեմ ինչ։ Ընկերությունը շատ մեծ ընկերություն է։ Դուք եթե ուզում եք պատկերացնել, թե դա ինչ ծավալի ընկերություն է, ասենց ասեմ, օրինակ ունի գյուղատնտեսական ակտիվներ, ավելի քան 200,000 հեկտար վարելահող, որոքվող, մոտ 200-250,000։ Պատկերացրեք դա համեմատեք Հայաստանի հետ։ Օրինակ ունի բժշկական ակտիվ, մեդսի, 120-ից ավել, թե 150 բժշկական կենտրոններ, հիվանդանոցներ, ավելի շատ քան Հայաստանում ընդհանրապես։ Եվ այսպես շարունակ կարող եմ շատ ասել, հսկայական ընկերություն է եւ ավելացնեմ, հաստատ ձեր սրտով չիլնելու, բայց ավելացնեմ, այդ ընկերությունում ես աշխատել եմ 12 տարի եւ բացի պետական կառավարման փորձից, որը ես ունեմ որպես նախագահ, վարչապետ, Ղարաբաղի նախագահ, հսկայական փորձ են ձեռք բերել կորպորատիվ կառավարման հսկայական մեծ ընկերության մեջ։ Դուք նշեք Հայաստանում որևէ մեկին, որը այդ կարգի փորձ ունի եւ պատերազմական եւ պետական կառավարման եւ մասնավոր հատվածում։ Նշեք գոնե մեկ մարդու անուն։ Եվ շնորհակալություն, որ դուք հիշեցրեցիք, որ ես ԱՖԿ սիստեմայում անկախ տնօրեն եմ եղել 12 տարի շարունակ։ Եվ այս ունիկալ փորձը կարող է ծառայել հենց մեր ժողովրդին եւ Հայաստանի Հանրապետության շահերին։ Բաժնետոմս 0.0 քանի տոկոս։ Լավ։ Նույնիսկ հայկական ժամանակ անդրադարձել է ժամանակին այդ հայտարարին 0.03%։ Ուղղակի կրկնեմ, տարբեր տարիներ տարբեր ձև ա եղել։ Օրինակ 70% ստանում ես փողով, լավ էի վաստակում, շատ լավ էի վաստակում ասեմ։ Օրինակ 30% ստանում էի արժեթղթերով։ Մոտարապես կամ 50-50 կամ 70 տարի ա եղել, որ մենակ փողով եւ այսպես կուտակվել է արժեթղթերի ինչ որ մի քանակ, որը շատ փոքր է, ընկերությունը շատ մեծ է։ MTS ընկերությունը պատկանում է ԱՖԿ սիստեմային։ Ռուսաստանի ամենից խոշոր տելեկոմներ, օպերատորներ։ Եվ այսպես շարունակ շատ մեծ ընկերություն։ Օզոն ընկերությունը, որը ստեղ նաև բաներ։ Մենք հենց ԱՖԿ սիստեմայում, նաև իմ ժամանակ բան արեցինք, բորսայում հանեցինք բորսա եւ լավագույն բաններ, գործարքներ։ Ձեցկիմիր կոչեցյալը բրենդը պատկանում էր ԱՖԿ սիստեմային եւ այսպես շարունակ։ Իմ գիտելիքները նարեկ շատ բազմազան, շատ։ Խնդրեմ հրապարակ հաջորդ ազատություն բոլորդ կհասցնենք։ Ասացիք, որ բացառիկ հնարավորություններ, նախադրյալներ կան ընդդիմադիր լայն բլոկներ, մեծ բլոկներ ձևավորելու համար, արդյոք մտածում եք այդպիսի մեծ բլոկով մասնակցելու մասին, եթե այո, որ ուժերի հետ եք տեսնում հնարավոր համագործակցություն, բանակցություններ կան թե ոչ, եւ ում եք տեսնում առաջին համար, եթե ձեր տեխնացիոնը խանգարի այդպիսի լայն կոնսոլիդացիայի։ Շնորհակալ։ Երևի մի քիչ ճիշտ չեք ինձ հասկացել, ես ասել եմ եւ համարում եմ, որ շատ բարենպաստ պայմանները խոշոր բլոկեր ձևավորելու։ Հիշեցնեմ անցած ընտրություններին մասնակցել է, եթե չեմ սխալվում, 25 քաղաքական ուժ եւ դաշինք։ Հիմա հնարավորություն կա, օրինակ, որ մասնակցեն 8-10, ոչ ավել։ Ես տեսնում եմ, որ ընդդիմադիր դաշտը կարող է գնալ ընտրությունների 3, առավելագույնը 4 խոշոր բլոկներով։ Ինչ վերաբերում է կոնկրետ Հայաստան դաշինքին, մենք վերջնական լուծում որոշում դեռ չունենք, բայց հակված ենք գնալ նույն ֆորմատով։ Նույն ֆորմատով հակված ենք գնալ։
Անցած անգամ, եթե չեմ սխալվում, հայտարարել են, որ փետրվարին ենք այս որոշումը կայացնելու։ Դեռ ժամանակ դեռ ունենք, բայց եւ ավելի շատ ինչ որ ասել են վերաբերվում է այն կուսակցություններին, որոնք կարող են խնդիր ունենալ շեմը հաղթահարելու եւ պատկերը չունենալու համար անցած ընտրությունների փոշիացված ձայների առումով բարենպաստ պայմանները խոշոր բլոկներ միավորելու համար։ Եվ իսկապես բարենպաստ են այդ պայմանները։ Ես կցանկանայի, որ 3-ից 4 բլոկ այդպիսի մենք ունենանք։ Ունեմ այն ինֆորմացիան, որ իրար հետ բանակցում են, որոշ տեղ հաջող, որոշ տեղ ոչ, բայց իմ տպավորությունը այնպիսին է, որ պատկերը շատ ավելի բարենպաստ է լինելու ընդդիմության համար այս ընտրությունների ժամանակ։ Ոչ թե 25 միավոր, որից մոտ 20 ընդդիմադիր դաշտեր, թե 20-21-ը։ Եվ նայեք, մենք հիշեցնեմ, անցած անգամ ասել է, որ ամենից պրագմատիկ ճանապարհն ենք ընտրելու։ Հարցում ենք անելու սոցիոլոգիական հետազոտություն, փետրվարի սկիզբ, եւ այդ արդյունքներով որոշելու ենք, թե ով առաջնորդել է։ Եթե սոցիոլոգիան ցույց տա, որ ես եմ ամենից մեծ ձայներ բերող, այսպես ասենք, ուրեմն ես եմ ունոր։ Եթե հայտնվել է մեր դաշինքում որևէ մեկը, որը կարող է ավելի մեծ, այսպես ձայներ ապահովի, ուրեմն նա է։ Ես շատ ուրախ կլինեմ, որ դա ես չլինեմ։ Ասես մի մեծ բեռից շատ մեծ բեռից կազատվեի, բայց տեսնենք ինչպես է լինելու։ Ու այս վիճակում ասենց զուտ պայքարից փախնելը կհամարեի ասենց դասարկություն։ Կոնկրետ այն ինչ վերաբերում է ինձ։ Հաշվի առնելով նաև այն ինչ ես ասացի Նարեկին։ Հսկայական փորձի առումով։ Ազատություն հաջորդ օրագիր։